Եվրոպական միության ֆինանսավորմամբ գործընկերություն հանուն Սյունիքի բարելաված համայնքային սոցիալական ծառայություններ եռամյա ծրագրի շրջանակում Մեղրի համայնքում տեղական հասարակական կազմակերպությունների և համայնքապետարանի կողմից ներդրվել են նոր համայնքային սոցիալական ծառայություններ։ Մեղրի համայնքապետարանին կից գործող երեխաների սոցիալ ներառական զարգացման կենտրոնը հիմնադրվել է 2025 թվականին և այստեղ արդեն հաճախում են 36 սաներ, ինչպես Մեղրի քաղաքից, այնպես էլ հարակից բնակավայրերից։ Տեղեկանալով ծրագրի մասին համայնքապետարանը սիրով և պատրաստակամորեն ներգրավվել է դրա իրականացմանը, քանի որ ծրագիրը կարևոր նշանակություն ունի Մեղրի համայնքի համար։ Համայնքի բնակչության անկախ տարիքային շեմից բոլոր խնդիրները դա առաջին հերթին հենց համայնքի խնդիրներն են, իսկ համայնքապետարանը որպես համայնքային զարգացման նախադրյալ, համայնքային զարգացման ուղղված կառույց, այդ առումով գտնում եմ, որ նորմալ է, որ համայնքապետարանը ինքը օգնեց այս ծրագրի կայացմանը, դա իր հիմնական խնդիրներից մեկն է, որպեսզի իր բնակչության խնդիրների լուծումը հենց իր միջոցով տրվի։ Համայնքապետարանը գնահատելով արդյունքները բնականաբար շարունակելու է որակյալ ծառայության մատուցումը և հետայսու նույնպես աջակցություն կցուցաբերի տվյալ ոլորտի զարգացման համար։ Մեղրի համայնքի ավագանու որոշման համաձայն համայնքապետարանը նույնպես ֆինանսական աջակցություն է ցուցաբերում կատարելով 15-ից 20%-ի համաներդրում։ Համայնքապետարանը գնահատելով այն բարձունքները, եթե անպագորգոր չհնչի, որին հասել ենք, բնականաբար պետք է շարունակի այդ շեմի պահպանումը և աջակցությունը ցուցաբերի հետագայում տվյալ ոլորտի զարգացման համար, ինչը նորմալ եմ գնահատում, շատ լավ է, որ համայնքապետարանը աջակցում է ու շարունակելու է աջակցել։ Կենտրոն հաճախող երեխաների ծնողները նշում են, որ փոքրիկների հետ անմիջական աշխատանքի արդյունքում նրանց մոտ զարգանում է հաղորդակցվելու կարողությունը։ Նրանք հեշտությամբ ինքնաարտահայտվում են, մասնակցում միջոցառումներին։ Կենտրոն այցելող հատկապես նախադպրոցական տարիքի երեխաներն անկաշկանդ անում են այն ամենը, ինչ բնորոշ է նրանց տարիքին։ Ես էությամբ շատ եմ սիրում աշխատանքը և երեխաների հետ և ընդհանրապես մարդկային գործոնի հետ աշխատել և երեխաները շատ մեծ ուժ են տալիս ինձ, անկախ թե դժվարություններ ունեցող երեխաներ են, որ պետք է հաղթահարենք միասին, թե ընդհանուր փոքրիկ ինչ-որ կյանքի հետ կապված ունեն փորձաշրջան, որ պետք է հաղթահարենք, ընդհանրապես երեխա աշխատանք հասկացողությունը ես ինքս համադրում եմ սիրո մեջ։ Ծնողները վստահեցնում են, որ իրենց երեխաների մոտ նկատվում են դրական մեծ փոփոխություններ, նրանք հետ չեն մնում հասակակիցներից և հեշտ են ինտեգրվում հանրակրթական դպրոցում, իսկ կենտրոնի աշխատակիցները ծնողների բնութագրմամբ շատ բարեհամբույր են և հոգատար։ Իմ աղջիկս և տղաս հաճախում են մեծ հաճույքով։ Նման կենտրոններ պետք է շատ լինեն մեր համայնքում, որպեսզի մեր երեխաները կարողանան վստահ լինել իրենց ապագայի համար։ Կենտրոն այցելող բոլոր երեխաներն առաջնորդվում են իրենց նախասիրություններով, անհամբերությամբ սպասում են հերթական այցին, որովհետև նրանց ոգևորությունը պայմանավորված է նաև կենտրոնի աշխատակիցների ջերմ վերաբերմունքով։ Երեխայի հոգին ամենամաքուրն է և ինքը ամենապարզ մարդն է, ով կարողանում է ընտրություն կատարել։ Եվ կարող եմ այստեղից փաստել, որ պետք է նաև մենք մեծերս էլ կարողանանք տեղ տանք փոքրերի որոշումներին էլ, որովհետև իրենք մեծ նշանակություն ունեն մեր կյանքում։ Երեխաների սոցիալ ներառական զարգացման կենտրոնի արդյունավետ գործունեության շնորհիվ սաներից 6-ն արդեն ավարտել են ծրագիրն ու հաջողությամբ ինտեգրվել հասարակական կյանքին, հետ չմնալով իրենց տարեկիցներից։ Մանվել Մարգարյան, Armenpress։